Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ, եթերային ձեր ուղեկիցը հոգեբանի հետ հաղորդաշարն է, ստուդիայում հաղորդման հեղինակ Արմինե Բաղդասարյանն է։ Հոգեբանի հետ հաղորդաշարի հերթական թողարկման հյուրը հոգեբան, հոգեթերապևտ, հոգեբանական գիտությունների թեկնածու Անահիտ Լալայանն է։ Տիրապետել ինքդ քեզ եւ կառավարել սեփական հույզերն արժեքավոր ունակություն է։ Հույզերն այն հաճելի կամ տհաճ զգացումներն են, որ առաջանում են յուրաքանչյուրիս մոտ շրջակա միջավայրը ճանաչելու, ինքնաճանաչելու, որևէ գործունեություն ծավալելու, միջանձնային հարաբերություններ հաստատելու ընթացքում։ Բացասական հույզերը զայրույթը հաճախ մեզ զրկում են երջանիկ լինելու, մարդկանց հետ շփումից հաճույք ստանալու, բնական լինելու հնարավորությունից։ Իզուր չի ասված, թշնամուն հաղթելու համար պետք է նրան դեմքով ճանաչել։ Ուստի սեփական հույզերը կառավարելու համար նախ եւ առաջ դրանք պետք է ճանաչել եւ ուսումնասիրել։ Դա այնքան էլ հեշտ չէ, որքան կարող է թվալ առաջին հայացքից։ Երբեմն ուժգին հույզերն այնպես են կլանում մարդուն, որ նա ի վիճակի չի լինում ոչ միայն կառավարել դրանք, այլև ընդհանրապես գիտակցել, թե ինչ է իր հետ կատարվում հենց այդ պահին։ Ուժգին բացասական զգացումները թույլ չեն տալիս իրավիճակն օբյեկտիվորեն գնահատել, ճիշտ որոշումներ կայացնել։ Բարեկամներ, այժմ լսենք մեր հյուրին Անահիտ Լալայանին։ Հույզը հոգեկան վիճակ է, որն անմիջապես կապված է մարդու նյարդային համակարգի հետ։ Առհասարակ հույզ ասելով ինչ ենք հասկանում։ Նախ եւ առաջ անձը ենթարկվելով դրսի ազդեցությունների, բնականաբար ունենում է արձագանքման հնարավորություն։ Այսինքն այդ արձագանքման հիմքը եւ մենք ընդունում ենք հույզերի տեսքով։ Եվ այդ հույզերը, երբ մենք արձագանքում ենք եւ արտահայտում ենք, բնականաբար տարբեր դրսևորումներ ենք ունենում։ Դա միայն կապված չի նյարդային համակարգի հետ, դա հոգեկան ֆունկցիա է, որը ավելի բազմաշերտ է եւ բազմերանգ։ Ուղղակի, եթե խոսում ենք հույզերից, բնականաբար մենք առաջի հերթին պետք է խոսենք զգացմունքներից, որովհետեւ առանց զգացմունքի հույզ չի ձևավորվում։ Ապրումների Բնականաբար դա մարդու հուզական աշխարհն է եւ ոլորտը, որը միանշանակ համարվում է արտաքին ազդեցությունի արձագանք։ Առանց արտաքին գործոնի ներգործության արձագանք չի լինում։ Ինչպես կառավարել սեփական հույզերը, որոնք բացասաբար են անդրադառնում մարդու ներաշխարհի եւ արտաքին աշխարհի վրա։ Եթե այդքան հեշտ լիներ մի երկու բառով նկարագրել, երևի թե մեր գիտությունը այսքան տարիներ շարունակ չէր գոյատևի եւ չէր զարգանա եւ հասնել այն մակարդակի, որ այսօր աշխարհում առաջնահերթ զարգացող գիտություններից մեկն է։ Իհարկե, հաշվի առնելով, որ մեր հույզերը եւ զգացմունքները շատ բազմերանգ են եւ բազմաշերտ են, բնականաբար կառավարելը այդքան էլ հեշտ եւ դյուրին գործ չէ, որովհետեւ կարեւոր է, որպեսզի մենք հաշվի առնենք մարդու տվյալ անձի առանձնահատկությունները, անձնական առանձնահատկությունները, ինչպես նշեցի արձագանքման, ինչու՞ չէ նաև դիմակայության առանձնահատկությունները։ Մենք որպես անձիկ տարբեր ժամանակաշրջանում մեր կյանքի տարբեր փուլերում ունենում ենք տարբեր արձագանքման հնարավորություններ եւ կապված նրա հետ թե մեր անձի հասունությունը եւ անձնական զարգացումը ինչ մակարդակի է։ Զուգահեռ նրան, ինչպիսի իրավիճակներում ենք մենք հայտնվում, բնականաբար մենք դրսևորում ենք այս կամ այն հույզերը եւ զգացմունքները։ Պետք է զերծ մնալ ընդհանուր բնորոշումներ տալուց, որ մարդը այս իրավիճակում այսպիսի արձագանք պիտի ունենա, մյուս իրավիճակում այնպիսի արձագանք պիտի ունենա։ Իդեպ ասեմ, մարդու հոգեկան աշխարհը պարտավորված չէ։ Ինքը իրավիճակային ռեակցիայի մեջ է։ Այսինքն չի կարելի ասել, գիտես, այսպիսի իրավիճակում դու պետք է այսպես վարվես։ Թե քո զգացմունքները եւ հույզերը այդ պահին, այդ ազդեցություններից ինչ ռեակցիայի մեջ են մտնում եւ ինչ արձագանքման հնարավորություն են ունենում տվյալ անձը տվյալ պահին, ինչու՞ չէ նաեւ հաշվի առնելով տվյալ անձի ինքնապաշտպանական, հոգեբանական մեխանիզմները, դրանից կախված մարդը ունենում է այս կամ այն զգացմունքները եւ հույզերը։ Միանշանակ կարող ենք շեշտել մի հանգամանք։ Շատ կարեւոր է, որ մենք ընդունենք, որ հույզը եւ զգացմունքը դա նորմալ ռեակցիա է։ Պետք չէ համարել, որ եթե կա լարված իրավիճակ կամ կա ուժեղ ազդեցություն անձի վրա, անձը չպիտի արձագանքի հույզերով։
ինչքան էլ ինքը զարգացած ինքնատիրապետում կամ ինքնակառավարում չունենա, միևնույն է, ինքը լիարժեք անձնավորություն լինելով հանդերձ, պետք է որ adekvat արձագանքի։ Ուղղակի լինում են դեպքեր, երբ անձը անտեղի, առանց հիմքի ջղայնություն է դրսևորում կամ ուժեղ լարվածություն է ունենում կամ տագնապ է ունենում, լացում է կամ ծիծաղում է, այսինքն սրանք արդեն նորմայից դուրս իրավիճակներ են, հոգեվիճակներ են։ Եվ այդ հոգեվիճակները կարող են վնասել հարաբերություններ։ Միանշանակ, չէ որ հույզեր եւ զգացմունքները մեծամասամբ ձևավորվում են միջանձնային հարաբերությունների արդյունքում։ Այսինքն, եթե կան արդեն երկու հոգի, բնական է այստեղ երևի թե կարելի է խոսել զգացմունքի կամ հույզի մասին։ Իսկ երբ մարդը չի կարողանում ինքնուրույն կառավարել սեփական հույզերը, որոնք բացասաբար են անդրադառնում եւ տվյալ դեպքում դիմում է հոգեբանի։ Այդ դեպքում հոգեբանը ինչ մոտեցում է ցուցաբերում։ Միշտ չէ որ միայն հույզերը կառավարելով ենք մենք հարցը լուծում։ Իդեպ ասեմ, հույզերի արտահայտումը դա ամենավերջի կետն է անձի ներքին աշխարհում կատարվող փոփոխությունների եւ ազդեցությունների հետևանքով։ Մենք հոգեբանական աշխատանքում գնում ենք դեպի պատճառները, որից առաջացել են այդ հույզերը։ Ոչ թե պատճառները թողում ենք, խնդիրը թողում ենք եւ սկսում ենք հույզեր կառավարել կամ սովորեցնել հոգեբանությունը ուզալ գիտություն է, այսինքն պատճառ-հետևանքային կապի ուսումնասիրման աշխատանքը հենց այդ պատճառ-հետևանքային կապի վրա է հենվում, որովհետեւ առանց պատճառի հետևանք չի լինում եւ հետևանքը վերացնել հնարավոր չէ պատճառը թողելով։ Եթե պատճառը չես կարգավորում, այդ առումով հոգեբանական աշխատանքը միտված է լինում պատճառների խնդրի խորը ուսումնասիրման, վերլուծման եւ կարգավորման վրա է աշխատանք տարվում, ոչ թե հույզերը։ Հույզերը ամենավերջի աստիճանի արտահայտումներն են։ Իսկ հուզական սթրես ասելով ինչ ենք հասկանում։ Սթրեսը ինքը իրենից շատ մեծ արձագանքման եւ անձի հարմար բողոքականության հետ կապված երևույթ է, որովհետեւ միևնույն ազդեցությունը կարող է տարբեր մարդկանց մոտ տարբեր արձագանքման արդյունքներ ունենա։ Օրինակ, տարբեր կերպերով։ Այո, միանշանակ, ասենք ուժեղ ձայնը մեկի մոտ կարող է ուժեղ վախի հանդիսանա, մյուսի մոտ ընդհանրապես ոչ մի արձագանքման ռեակցիա չի առաջանում։ Սա կախված է տվյալ անձի վերաբերմունքից այս կամ այն ազդեցությունների։ Ուստի դիտարկել սթրեսը որպես միանշանակ միևնույն ազդեցություն ունեցող բոլորի վրա երևույթ, իհարկե դա սխալ կլինի։ Բայց բնականաբար սթրեսին արձագանքման տարբերակներից մեկը նաև հուզական ռեակցիան է։ Երբ մենք հուզական ռեակցիայով փորձում ենք հաղթահարել այդ ազդեցությունը, այդ վիճակից դուրս գալը, որովհետև առաջացած լարվածությունը հոգեբանական էտապներ կա սթրեսի հաղթահարման մեջ, եւ այդ էտապներում մենք առանձնացնում ենք կարևոր տեղ ենք տալիս հուզական ռեակցիային։ Եվ հենց այդ հուզական ռեակցիան նպաստում է նրան, որ անձը կարողանում է որոշակի արտահանել իր ներքին զգացողությունները, ազատվել դրանցից, այդ ազդեցությունից առաջացած ներքին ապրումների եւ զգացողություններից ազատվել այդ հույզերի միջոցով։ Հուզական սթրեսի մասին խոսելիս մենք կարող ենք առանձնացնել նախ եւ առաջ անձի տոլերանտությունը, այսինքն հարմարվողականությունը, թե ինքը ինչպես է կարողանում հարմարվել տվյալ ազդեցությանը եւ այդ արձագանքումը ինքը ինչպես է կարողանում դրսևորել։ Արդյոք սա օգնում է, որպես ինքը լիարժեք միանգամայն ազատվի այդ ապրումներից, թե սա ուղղակի մակերեսային գտնվող ինչ-որ զգացողության արտահայտում է, որի տակ այդ նստվածքը դեռ մնալու է, որոնք կարող են նպաստել կամ հանգեն հետագայում հոգեբանական լուրջ խնդիրների։ Որոնք են հուզական սթրեսի նախազգուշացման հիմնական նշաններն ու ախտանիշները։ Ես կարող եմ մի պրակտիկ օրինակ բերել։ Նախ եւ առաջ, եթե ընտանիքում ամուսիններով վիճում են ինչ-որ խնդրի շուրջ, ամուսինը ուժեղ ձայնով խոսում է կնոջ հետ։ Կինը որպեսզի կարողանա դիմակայել, ինքն իր ձայնն է բարձրացնում։ Արդյունքում տղամարդու մոտ առաջանում է որդքում եւ հնարավոր է ուժի կիրառում, որը կարող է նաեւ կինը հակադարձի, նայած թե իր ֆիզիկական հնարավորությունները ինչին թույլ տալիս։ Այսինքն տվյալ պարագայում ստացվում է, որ վերբալ հույզը, վերբալ ագրեսիան հանգեց ֆիզիկական ագրեսիայի առաջացմանը, ֆիզիկական ագրեսիան հանգեց բախման, վերբալ հուզմունքը հասունացավ, հասավ ֆիզիկական հուզմունքի աստիճանի եւ վերբալ ագրեսիա վերածվեց ֆիզիկական ագրեսիայի դրսևորմանը, իսկ ֆիզիկական ագրեսիան հանգեց բախման։ Այսինքն տվյալ պարագայում մենք որպեսզի մեկնաբանենք սա որպես հույզի արտահայտում, մենք
պետք է ուսումնասիրենք պատճառը, թե ինչու է այս խնդիրը, ինչից այս վեճը բռնկվել։ Եվ սա արդյոք կուտակված վեճերի արդյունք չէ, թե ինքը առաջնայինն է, միակն է, ինչ որ մի ստից խնդրից առաջացած գործում է։ Այստեղ որպեսզի մենք խոսենք այդ դիմակայության արձագանքման հույզի դրսևորման մասին, բնականաբար պետք է նաև հաշվի առնենք երկու անձի անհատական առանձնահատկությունները հոգեբանական։ Թերիկ ինչ տեսակի անznավորություններ են։ Տվյալ կինը հիստերիկ անznավորություն է, թե հակառակը տղամարդն է հիստերիկ անznավորություն։ Բռնության դիմող է տվյալ անձը, թե հակառակը շատ զուսպ է։ Իդեպ նշեմ, որ հոգեբանության մեջ մենք ունենք այսպիսի դասակարգում, որ երկար ժամանակ զսպվածություն դրսևորած անձինք հետագայում հակված են ունենալ ագրեսիվ նյարդային պոռթկումներ, ձեր նշած հուզմունքի պոռթկումներով հանդերձ, այսինքն այդ պարագայում պետք է մենք հաշվի առնենք ամեն մի էտապ իրանց հարաբերությունների ձևավորման եւ այսպիսի հարցում, որ ասենք, գիտեք, կա այսպիսի նախապայմաններ հուզական դիմակայության կամ հուզական պոռթկման համար, իհարկե դրանք զուտ մասնագետների համար են անհրաժեշտ, սովորական հասարակ քաղաքացիների համար անհրաժեշտ է ուղղակի իմանալ, որ ցանկացած խնդիր եւ ցանկացած հարց լուծվում է ոչ թե հույզերով, այլ տրամաբանությամբ։ Իդեպ մեր անձի երկու կարևոր շերտը գիտակցականն ու ենթագիտակցականը իհարկե իրար հետ պետք է նորմայում ձգտեն լինել ներդաշնակ բալանսավորված հարթակում։ Այսինքն ինչն է այստեղ կարևոր, որ եթե կա խնդիր եւ մենք ունենք հուզմունքային ռեակցիա, պետք է միշտ մենք ունենանք այսպես կոչված մի կոճակ մեր ենթագիտակցության մեջ, որը սխմելով մենք ասում ենք հուզված վիճակում խնդիրներ չեն լուծում, հուզված վիճակում հարցեր չեն լուծում։ Հարցը միևնույն է, լուծվում է տրամաբանությամբ, տրամաբանական մոտեցմամբ, բանականության ճիշտ օգտագործման եւ կիրառմամբ, այսինքն սթափ գիտակցությամբ։ Իսկ սթափ գիտակցությունը նվազում է, երբ մենք ունենում ենք ուժեղ հուզական վիճակ։ Այդ բալանսը խախտվում է, ուժեղ հուզմունք է տեղի ունենում, գիտակցության շեմը իջնում է։ Եվ այդ պարագայում իհարկե շատ դժվար է ճիշտ լուծումներ գտնել։ Դրա համար էլ մենք ասում ենք հուզված վիճակում պետք չէ ոչ մի հարցի լուծում տալ։ Հանգստանալ, թեկուզ այդ ձեր հուզմունքը արտահայտեք, ինչ ձևերով դեր բնորոշեն, այնուհետև հանգստացեք եւ միայն դրանից հետո կարող եք հարցերի լուծումներով զբաղվել, եւ չեմ ասում որոշումներ կայացնել, որովհետեւ հուզմունքի ազդեցության տակ ընդունված որոշումներ, կայացրած գործողությունները եւ քայլերը միանշանակ հետագայում մեզ ափսոսանքի տեղիք են տալիս։ Եթե չասեմ, շատ մեծ խնդիրների մեջ կարող է մեզ մտցնել։ Լինելով նաեւ դատական հոգեբան, ես շատ լավ եմ ծանոթ այդ ոլորտի հետ, որ հուզմունքի ազդեցության տակ, եթե խոսենք անգամ շատ մեծ գերհուզմունքներից, աֆեկտիվ վիճակների մասին, մարդիկ անգամ կատարում են հանցագործություններ։ Ուստի պետք է միշտ հաշվի առնել այդ հանգամանքը, որ պետք չէ ոչ մի կտրուկ քայլեր ձեռնարկել։ Իհարկե, հուզմունքից հանգստանալ պետք է, միանշանակ հուզմունքը արտահայտելով, արտահանելով, ոչ թե արտամղելով։ Երբ մենք արտամղում ենք, մենք ներս ենք քաշում, մեր ներսում ենք պահում կուտակում, որը հետագայում կումուլյացիայի է ենթարկվելու, այսինքն կուտակվելու է եւ մի առ ժամանակ հետո անհարմար վիճակում պահի կարող է դուրս գալ, որը նույնպես վնասակար է թե մեզ, թե հասարակության համար։ Իսկ եթե մենք գտնում ենք հուզված վիճակում, պետք է հանգստանալ, արտահանել, դա կլինի վերբալ ձևով, այսինքն խոսքերով, դա կլինի ֆիզիկական ձևով, ասենք ինչ-որ մի բան ջարդելով, չեմ ասում որևիցե մեկին խփելով, որը տվյալ անձին է բնորոշ, այնուամենայնիվ պետք է արտահանել, հանգստանալ, կարգավորել, իջեցնել հուզմունքային շեմը, միայն հետո հարցերին անդրադառնալ, որպեսզի լուծումներ տրվի, որոշումներ կայացվի։ Տիկին Լալայան, իսկ այն մարդիկ, ովքեր չեն կարողանում արտահայտել իրենց հույզերը, ամեն ինչ իրենց ներսում են պահում։ Նախ եկեք այսպիսի մի կարևոր շեշտադրում անենք, որ մենք բոլոր մարդիկ տարբերվում ենք իրարից մեր անհատական հոգեբանական առանձնահատկություններով։ Ոստի հենց հույզերն էլ հանդիսանալով մեր հոգեկան ֆունկցիաներից մեկը, բնականաբար բնորոշում է մեր անհատական հոգեբանական բնագիծը եւ պատկերը։ Այդ առումով բոլորս չէ, որ ունենք նույն հույզերի արտահայտման ձևերը եւ կարիքը։ Կան մարդիկ դեմքներին
Այում ես, զգում ես, գիտակցում ես, հասկանում ես, որ իրենք զուրկ են հույզեր արտահայտելուց։ Հույզերի ձևավորումը ի սկզբանե սկսվում է մեր ծնողներից։ Փոքրիկ երեխան նորածինը առաջի անգամ դուրս աշխարհ գալու հույզեր դրսևորել եւ արտահայտել սովորում է իր մայրիկից, այնուհետև հայրիկից, հետո մեր ձավոր շրջապատից, հարազատներից։ Այդ առումով շատ կարևոր է մենք հաշվի առնենք, որ նորածինը մայրիկից ինչ հույզեր է ստացել, դրական թե բացական, ընդհանրապես ստացել է որևէ հույզ, թե չէ, զգացմունքի մասին չենք խոսում, տեսեք, դեռ հույզի մասին ենք խոսում։ Չնայած հույզերը գիտենք, որ զգացմունքի արդյունք է։ Հոգեբանության մեջ առանձնացնում ենք երկու կարևոր կատեգորիա՝ հուզմունքային մայր հասկացություն եւ առանց հուզմունքի մայր, անհուզմունք մայր հասկացությունները։ Եվ հենց դրանից է սկսում արդեն ուսումնասիրվել, հետագայում զարգանալ տվյալ անձի հուզմունքային շերտը։ Եթե երեխան ծնվել է եւ մոր աչքերում չի տեսնում ոչ մի բայց ոչ մի երջանկություն, ոչ մի ուրախություն, առանց հույզերի հայացք է։ Բնականաբար տվյալ երեխային շատ դժվար է սովորելու աշխարհի հետ հարաբերվել։ Շատ դժվար է սովորելու հույզեր արտահայտել եւ հետագայում հնարավոր է ինքը ձևավորվի որպես հույզեր չարտահայտող անձ։ Ոչ թե զուսպը ուրիշ է, կան հույզեր մարդ ուղղակի զսպում է, չի արտահայտում, բայց կան առանց կամ սակավ հույզեր ունեցող, կամ առանց հույզերի հոգեբանական տեսակետից սխալ կլինի մեկնաբանենք կամ համարենք, որ տվյալ մարդկանց համար շատ դժվար է։ Ավելի շուտ դա շրջապատի համար է դժվար։ Իրավիճակ է ստեղծվել, որտեղ կան հույզեր, բայց զգացմունքների եւ հույզերի արտահայտման կարիք կա, ոնց որ նորմայում, բայց տվյալ մարդը չի արտահայտում։ Դա կարող է իրեն ամենևին էլ չի խանգարում։ Իսկ եթե խանգարում է, իհարկե այստեղ անհրաժեշտ է միանգամայն մասնագիտական հոգեբանական աշխատանք, մոտեցում։ Ուզում եմ նշեմ, որ շատ կարևոր է հոգեբանական տեսակետից, որ տվյալ մարդը գնահատի իր հետ կատարվող երևույթները որպես խնդիր։ Եթե ինքը այդպեսին չի վերաբերվում, պետք չէ իրան համոզել, որ գիտես դու խնդիր ունես, կամ միանգամից շփոթել ճակատին, ասել, գիտես դու խնդիր ունես, ինքը միանգամից բարփակվելու է եւ նորից մտնելու է իր կապարի մեջ։ Մասնագետի օգնությամբ կարողանա նախ ինքը իր մեջ այդ խնդիրը լուծի, այնուհետև կարողանա ընդունի դիմացինին այնպիսին, ինչպիսին կա, որովհետև մենք շատ հաճախ հենց հոգեբանական խնդիրները, ներընտանեկան հարաբերություններում իդեպ զույգի հետ կապված հարցում ձևավորվում են դրանից, որ մենք դժվարանում ենք ընդունել դիմացինին, մեր զուգընկերոջ, այնպիսին, ինչպիսին ինքը կա։ Մենք մտածում ենք, որ ինքը պիտի փոխվի, ինքը պիտի մեզ նմանվի, ինքը պիտի մեզ ենթարկվի, ինչու՞ չէ, կամ մեր ուզածները կատարի, ուրախանալով, որ մեր դիմացի մարդը այնպիսին է, ինչպիսին ինքը կա, ոչ թե այնպիսին, ինչպիսին մենք ենք ուզում, որ ինքը լինի։ Դա մեր ուզածով չէ։ Այստեղից է սկսվում ընտանիքի ներդաշնակ առողջ հիմքը։ Ինչքան շուտ մենք դա ընդունենք, այնքան ավելի երջանիկ ենք եւ մենք, եւ մեր հարաբերությունները միմյանց նկատմամբ։ Իսկ ինչքան մենք դրա դեմ պայքարում ենք, ինչքան մենք դրան հակադրվում ենք, հակառակվում ենք, ավելի ու ավելի խորացնում ենք խնդիրներ։ Եթե համեմատենք 20 տարի առաջ մեր աշխատանքը, մեր դիմողների հետ կատարվող եղած խնդիրները, մեկ էլ այսօր, իհարկե ես կարող եմ համեմատություն անել այդ առումով, որ ի սկզբանե մենք հասարակության մեջ մեր մտավոր զարգացման, մենտալիտետի ավելի շուտ առանձնահատկություններն էին, որ աղջկան, երբ ամուսնացնում են, ամուսնու տանը անպայման ձևափոխելու են, դաստիարակելու են իրենց ուզած ձևով, եւ անգամ տղաներն էին համարձակ տեսակետ արտահայտում, որ այ ես իր հետ որ ամուսնանամ անպայման սարքելու եմ իմ ուզած աղջիկը, ինչ ասեմ, այն էլ անելու է։ Այսինքն տարիների ընթացքում այդ մոտեցումները բնականաբար այսօր լրիվ ուրիշ հարթության վրա են։ Այսօր եւ երիտասարդ տղաները, եւ երիտասարդ աղջիկները ընտանիք կազմելով ավելի շատ են ընդունում, որ իրենք ինքնուրույն են, ավելի շատ են ընդունում, որ դիմացինը հարգանքի արժանի է։ Իհարկե ոչ բոլոր տեղերում պետք չէ մտածել, որ այս բոլոր հարցերը լուծվել են, խնդիրները հաղթահարվել են, բայց համեմատության առումով ես ականատես եմ լինում իմ աշխատանքում, պրակտիկ աշխատանքում, որ փոխվել է հոգեբանությունը երիտասարդների մոտ եւ շատ հարցերին իրանք արդեն մոտենում են այս տեսակետից, որ դիմացինն էլ ունի իր կարծիքը, լինել այնպիսին, ինչպիսին ինքը
կա։ Այստեղ միգուցե նաև մեր լուման էլ կա մասնագետներից, որովհետև արդեն 25 տարի է ծառայություն Ղարաբաղում զարգանում է եւ ընդլայնվում է, բայց ինչու՞ չէ նաև այստեղ ես կարծում եմ, որ մեր հասարակությունը, երիտասարդությունը առավել եւս զարգանում է ամբողջ աշխարհի հետ համահունչ։ Համացանցի ազդեցությունը, հեռուստատեսության մի շարք հաղորդումների իհարկե տալիս են իրենց ազդեցությունը եւ բնականաբար արդյունքը։ Հոգեբանի հետ հաղորդաշարի տաղավարում հոգեբան, հոգեթերապևտ, հոգեբանական գիտությունների թեկնածու Անահիտ Լալայանն էր։ Հաղորդաշարը մոտեցավ ավարտին, այն պատրաստեց եւ արեց Արմինե Բաղդասարյանը, մոնտաժը եւ ձևավորումը Կարինե Հայրապետյանի։